Երկին այսօրի հարցազրույցների ժամն է, անդրադառնում ենք այս շաբաթներին մեծ աղմուկ բարձրացրած քրեական գործին, որի հիմքում քրեական օրենսգրքի 300-րդ հոդվացի առաջին մասն է իշխանության յուրացման հատկանիշերին վերաբերող և 314-րդ հոդվացի առաջին մասը պաշտոնական կեղծիքին առնչվող։ Կարճ հիշեցում, գործը հարուցվել է գլխավոր դատախազին պատգամավոր Արման Բաբաջանյանի ուղաց դիմումի հիման վրա, որը փոխանցվել է հատուկ քնչական ծառայությանը։ Հանրապետության օրենսդիր գործադիր և դատական իշխանության մարմինների ղեկավար աշխատողների պետական ծառայությունը իրականացնող անձանց կատարած ցանցագործությունների վերաբերյալ գործերով նախաքնությունը կատարում են բացառապես հատուկ քնչական ծառայության քննիչները։ Իսկ այս գործով մեղադրյալներն են ազգային ժողովի նախկին նախագահ Արա Բաբլոյան ու խորհրդանի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանը։ Արա Բաբլոյանի նկատմամբ խափամամիջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին, իսկ Արսեն Բաբայանը անազատության մեջ է, նրա նկատմամբ կալանավորում խափամամիջոցն է կիրառվել։ Երկուսն էլ չեն ընդունում իրենց ուղված մեղադրանքը։ Այդ մեղադրանքի բովանդակության, Արսեն Բաբայանի նկատմամբ կիրառված կոշտ սանկցիայի իրավաչափության ու գործի շուրջ ծավալվող գործընթացների մասին կզրուցեմ Արսեն Բաբայանի շահերի պաշտպան փաստաբան Լուսինե Սահակյանի հետ։ Բարի երեկո, դուք պնդում եք, որ առաջադրված մեղադրանքը անհիմն է, բացակայում է հիմնավոր կասկածը, պետք է սկսենք հենց դրանից, նկարագրեք դիտարկվող նյութը, ինչ է տեղի ունեցել և ձեր փաստարկները։ Այո, իրականում մեղադրանքը ակնհայտ անհիմն է, ավելին ասեմ, մեղադրանքը նույնիսկ հասկանալի և պարզ չէ, այսինքն հնարավոր չէ մեղադրանքի բովանդակությունը կարդալուց հասկանալ, թե Արսեն Բաբայանը ինչպիսի գործողություններ է կատարել, որը օրինական չէ, որը որոշակի օրենքների կամ սահմանադրության առավել ևս խախտումով է կատարվել և որի առումով էլ նրան կարող էին մեղադրանք առաջադրել։ Այսինքն այս մեղադրանքը ընդամենը բառակույտ է, որից ոչինչ հասկանալ հնարավոր չէ և պատահական չէ, որ երբ որ մեղադրանքը ներկայացվել է Արսեն Բաբայանին, մենք նշել ենք, որ այն պարզ չէ, խնդրել ենք քննիչին, որպեսզի այն պարզաբանի, միևնույն է, մենք չենք հասկացել, թե ով ինչ իշխանություն է յուրացրել, սահմանադրական դատարանի ինչ լիազորության ով է տիրացել, որին էլ Արսեն Բաբայանը իր գործողություններով և որ գործողություններով է օժանդակել։ Այսինքն սա անհասկանալի մեղադրանք է։ Այդուհանդերձ, որքան որ փորձում ենք հասկանալ մեղադրանքից և ենթադրություններ կատարել այդ մեղադրանքից, խոսքը վերաբերվում է նրան, որ Գայք Քարությունյանի հրաժարականից հետո, երբ մարտի 1-ին հրաժարական է ներկայացրել, ստորագրել է մարտի 1-ով և ամսի 2-ին դա ներկայացվել է ազգային ժողով։ Ըստ վարորդ իրականացնող մարմնի, այդ հրաժարականը իբրև թե ազգային ժողով ներկայացվել է ոչ թե մարտի 2-ին, այլ մարտի 5-ին, և այստեղից էլ արդեն վարորդ իրականացնող մարմինը սկսում է իր դատողությունները կատարել։ Ժամկետի շուտ են ընկել, փաստաթուղթը ամսի 2-ով է մակագրվել։ Այո, նախ սկսենք նրանից, որ հասարակության արդեն հայտնի է, որովհետև բազմաթիվ անձինք, ովքեր որ առնչություն ունեցել էին այս փաստաթղթի հետ, հրաժարականի հետ, այսինքն հենց հրաժարական ներկայացնող Գագիկ Հարությունյանը ինքը հանդես է եկել մամուլով և ներկայացրել է, որ իրականում ինքը հրաժարական ամսի 2-ին է ներկայացրել, սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավարն է դրա մասին խոսել, որ հենց ամսի 2-ին այդ հրաժարականը կոնկրետ ներկայացվել է ազգային ժողով, ազգային ժողովի համապատասխան աշխատակիցներ Արա Բաբլոյանն է խոսել դրա մասին և ասել է, որ ամսի 2-ին եղել է հրաժարականը և ամենակարևորը, որ ազգային ժողովի կայքում հենց ամսի 2-ին է տեղադրված այդ հրաժարականը։ Այսինքն հրապարակվել է այդ հրաժարականը և մեզ համար անհասկանալի է, թե ինչն է հիմք տալիս ենթադրելու, որ ամսի 5-ին է այդ հրաժարականը ներկայացել, ոչ թե ամսի 2-ին։ Բայց այստեղ ավելի հետաքրքրական մեկ այլ
խնդիր կա։ Լավ, ամսի 2-ին է ներկայացվել կամ ամսի 5-ին է ներկայացվել։ Դուք դա նկատի ունեք, ասելով, որ ոչ թե Արսեն Բաբայանի դեմ ցուցմունքներ կան, այլ ավելի շատ Արսեն Բաբայանի Իոքուտ Արսեն Բաբայանի, բնականաբար, որովհետև բոլոր անձինք, ովքեր որ առնչվել են այս խնդրի հետ, նրանք բոլորը պնդում են, որ դա եղել է ամսի 2-ին։ Բայց խնդիրը շատ ավելի խորն է, անկախ նրանից, թե ամսի 2-ին կլիներ այդ հրաժարականը, թե ամսի 5-ին կլիներ այդ հրաժարականը, միևնույն է, ոչինչ չի փոխվում։ Վարուտ իրականացնող մարմինը իր մեղադրանքի մեջ փորձել է իր դատողությունները կառուցել ազգային ժողովի կանոնակարգի այն նորմերի վրա, որոնք այդ պահի դրությամբ գործող չեն եղել։ Եվ իր դատողությունները դրա վրա կառուցելով է, որ ինչ-որ եզրահանգումների է անգել։ Ճիշտ ասած, մեզ համար անհասկանալի է, թե որտեղից է Վարուտ իրականացնող մարմինը վերցրել, որ այդ պահի դրությամբ գործել է այդ ձևակերպումները, որովհետև շատ տարօրինակ է, մեզ էլ նման պատճառաբանություն չի ներկայացվում, թե ինչու են հատկապես նրանք չգործող օրենքին հղումներ տալիս։ Որովհետև երբ որ նրանք նշում են նախքին այդ օրենսդրության ձևակերպումները, այնտեղ կա այսպիսի խնդիր, որ հաջորդ քառօրյային պետք է ներկայացվի եւ այլն, եւ այստեղ իրենք դատողություն են կատարում, որ քանի որ նրանք չէին հասցնի հաջորդ քառօրյային ներկայացնել եւ այլն, ուստի եւ նրանք կեղծիքի են գնացել, ամսի 2-ով են թվագրել իբրև թե որ ներկայացվել է հրաժարականը եւ իրենց դատողությունները կառուցել են սրա վրա։ Ավելին ասեմ, մեզ համար անհասկանալի է նաև, թե եթե օրինակ ամսի 2-ն է կամ ամսի 5-ն է, միևնույն է, ոչինչ չի փոխում, որովհետև օրենքով սահմանված այդ 7-օրյա ժամկետը, որը պետք է սպասեր ազգային ժողովի նախագահը եւ այլն, այդ 7-օրյա ժամկետը պահպանվել է նաև, եթե նույնիսկ ամսի 5-ին ներկայացված լիներ, այսինքն այստեղ էլ որևէ խնդիր չկա։ Ավելին ասեմ, անհասկանալի է, թե ինչ են իրենք ասում, ով ինչին է տիրացել, այսինքն սահմանադրական դատարանի լիազորություններին ով է տիրացել, ինչպես է տիրացել, որովհետև հասկանալի է, չէ, որ կոլեգիալ մարմնի լիազորություններին տիրանալու համար առնվազն գոնե այդ կոլեգիալ մարմնի մեծամասնությունը, այսինքն տվյալ պարագայում Հայաստանի Հանրապետության համար առնվազն 5 դատավորի լիազորությամ պետք է տիրանաս, որպեսի կարողանաս ասել, որ սահմանադրական դատարանի լիազորություններին ինչ-որ կերպ տիրացար, այստեղ իհարկե իրավական այլ հարցեր էլ կան, բայց զուտ այս տեսակետից էլ որ նայելու լինենք, մեզ համար անհասկանալի է, թե ինչի նկատի ունի Վարուտ իրականացնող մարմինը։ Շատ ավելի լուրջ է խնդիրը դառնում, երբ որ մենք հասկանում, երբ որ մենք տեղեկություններ ստացանք, որ Արա Բաբլոյանին արդեն մեղադրանքի առաջադրվել ոչ թե իշխանության յուրացմանը օժանդակելու համար, ինչպես օրինակ Արսեն Բաբայանին է առաջադրվել, այլ հենց իշխանությունը յուրացնելու համար։ Այստեղ արդեն ընդհանրապես անհասկանալի է, թե ինչի նկատի ունի Արա Բաբլոյանը, ինչպես է յուրացրել, ինչ ձևակերպում են կոնկրետ նրա մեղադրանքում տվել, այսինքն այստեղ էլ շատ անհասկանալի բաներ կան։ Եվ սա գայս է նրանից, որ իրենք չէին կարող օրենքով ղեկավարվել, իրենց անհրաժեշտ էր, որ լիներ ինչ-որ մի մեղադրանք, ու իրենց համար արդեն կարևոր չէ, թե այդ մեղադրանքը օրենքից է բխում, օրենքից չի բխում, կարևորը, որ լինեին մեղադրանք, լիներ ազատազրկված անձ, և իրենք իրենց գործողությունները հենց դրա շուրջ էլ կառուցեցին և կոնկրետ հիմա ազատությունից զրկված անձ ունեն։ Մեղադրանքի ներկայացմանը դուք առնչվել եք նաև դատարանում, երբ որ քննվում էր խափամամիջոցի հարցը, իդեպ դրան ավելի մանրամասն հիմա անդրադառնանք, դատարանն էլ 3 որոշում ընդունեց, որոնցից մեկով բավարարեց ձեր միջնորդությունը ձերբակալման վերաբերյալ որոշման դեմ, դա ձերբակալ որոշումը ճանաչվել է ոչ իրավաչափ, արդյոք ՀԿՑ-ում լիարժեք չեն ուսումնասիրել հիմքերը եւ չեն հիշել համաներման օրենքի մասին։ Կարծում եմ, որ շատ լավ էլ գիտակցել են այս ամեն ինչ, ու ուղղակի իրանց համար արդեն ես վերջի շրջանում հասկանում եմ, որ ամենևին հատուկ քնչական ծառայության համար կապ չունի, թե օրինական են իրենք անում, իրենք օրինական չեն անում, իրենք կարող են մեղադրանք առաջադրել մի հոդվածով, որը կարող է և համաներում կիրառելի լինի այդ հոդվածի նկատմամբ, և վաղեմության ժամկետները անցած լինեն, հետո իրենք դա վերավորակում են շատ ավելի խիստ հոդվածներով, որտեղ արդեն և վաղեմության ժամկետները կիրառելի չեն,
են եւ նաեւ համաներումը կիրառելի չէ, իրենց համար կապ չունի։ Ես կարծում եմ, որ առավել եւս այն քննիչը, որը հիմա կոնկրետ այս գործով վարում է այս գործը եւ կոնկրետ Արսեն Բաբայանի հետ աշխատում է, նա ինքը շատ գիտակ քննիչ է եւ ես վստահ եմ, որ ինքը շատ լավ տիրապետում է օրենսդրությանը եւ անհնար էր, որ ինքը չիմանար, որ չի կարող ձերբակալել Արսեն Բաբայանին մի շատ պատճառներով, եւ շատ լավ նա հասկանում է, որ թաքնվելու ռիսկը առկա չի եղել եւ նաեւ որ համաներում է կիրառելի։ Այդուհանդերձ միևնույն է, այսա խնդիրը այլ է, խնդիրը նա, որ կա կոնկրետ նպատակ ճնշել Սահմանադրական դատարանի նախագահին, որպեսզի նա հրաժարական տա, այդ ճնշման տարբեր ձևերով է արտահայտվում այդ ճնշումը, տվյալ պարագայում արդեն հերթական անձին ազատություն զրկելու խնդիրներ դրված, սկզբում ձերբակալելու, միգուցե իրենք շատ մեծ հույս ունեին, որ ձերբակալելով կարող են ինչ-որ իրենց նպատակին հասնել, կամ միգուցե հույսեր ունեին, որ Արսեն Բաբայանը կարող է լինել այն անձը, ով որ կարող է ինչ-որ սուտ ցուցմունքներ տալ, ինչում իրենք իհարկե լուրջ սխալվել են, որովհետև Արսեն Բաբայանը պատրաստ է գտնվել անազատության մեջ, ինչքան հնարավոր է, բայց միևնույն է, ինքը հասկանում է, որ դա պետք է պետության համար եւ ինքը բնականաբար ոչ մի ապօրինությունների չի գնալու եւ նրան չեն կարող ճնշել անազատության մեջ պահելով, սա ես վստահ կարող եմ ասել։ Տիկի Սահակյան, դա ձեր կարծիքն է քնիչների գործողությունների վերաբերյալ, հիմնված ձեր դիտարկումների վրա, այդպիսի դիտարկումներ դուք ներկայում եք, ներկայում ունեք, թե այսպես գործել են քնիչները նաև նախկինում, հիշեցնեմ, որ դուք էլ 10-11 տարի առաջ նաև ներկայիս վարչապետ, այն ժամանակ պատգամավոր Նիկոլ Փաշինյանի շահերն էիք պաշտպանում։ Ցավոք պետք է ասեմ, որ ես 23 տարի արդեն փաստաբան եմ եւ 23 տարվա ընթացքում ցավոք սրտի անդադ քաղբանտարկյալներ պաշտպանել եմ բոլոր իշխանությունների օրոք, եւ բոլոր իշխանությունների օրոք էլ ես կարող եմ ասել, որ եղել են իհարկե ապօրինություններ, եղել են ապօրինի անազատության մեջ գտնվողներ, բայց այն ինչ որ հիմա կատարվում է այս իշխանությունների օրոք, ցավոք պետք է ասեմ, որ իմ համար ամենացավալին է, որ հենց այս իշխանության օրոք է կատարվում դա, և իմ համար անպատկերացնելի է, որ այդ զրկանքները կրած անձինք կարող են նման ապօրինությունների գնալ, այդուհանդերձ մենք հիմա տեսնում ենք շատ ավելի վատ իրավիճակ։ Ցավոք սրտի, եթե նախկինում գոնե բացահայտ չէին արտահայտվում իրենց ապօրինությունների մասին, հիմա արտահայտվում են ու ապօրինություններ են կատարում, այսինքն շատ հստակ գործադիր մարմինը իր նպատակի մասին արտահայտվում է եւ փաստորեն նրանցից շատերը եւ օրենսդիր իշխանության մեջ գտնվող եւ գործադիր, նրանցից շատերը ուղղակի ասում են, որ այո, իրենք գտնում են, որ դատարանները պետք է ենթարկվեն իրենց, և իրենք ամեն ինչ անում են, որպեսզի դատարանները ենթարկվեն։ Իրենք շատ հստակ արտահայտվում են, որ այո, Հրայր Թովմասյանը պետք է հեռանա, և իրենք այդ ճանապարհին ոչ մի բանի առաջ կանգ չեն առնի։ Եվ այս ամենը իհարկե շատ ավելի դուք էլ կապում եք այս գործը, բնականաբար այստեղ պետք է շատ միամիտ լինել, որպեսզի այլ վարկած ունենա, սա շատ հստակ է, ակնհայտ ապօրինի մեղադրանք, եւ եթե շարժն էլ տեսնում ենք, թե որտեղից սկսեց, ինչ եղավ, դա շատ հստակ է, ու որում նորից եմ ասում, իրենք չեն լռում դրա մասին, իրենք արտահայտվում են եւ իրենք ասում են դրա մասին, իրենք հիմա ամեն ինչ անում են, որպեսի կոնկրետ գործով, որը գտնվում է Սահմանադրական դատարանում, դա Քոչարյանի գործով, հա, Սահմանադրական դատարանի այս կազմը հնարավորություն չունենա որոշումներ կայացնել։ Տիկին Սահակյան, հասցնենք անդրադառնալ նաև խափանման միջոցը, Արսեն Բաբայանի խափանման միջոցը փոխելու միջնորդությունների շարքին, եւս մեկի հիմքում էլ այսօր մենք տեղեկացանք Հայաստանի Հելսինկյան կոմիտե հասարակական կազմակերպության նախագահ Ավետիք Իշխանյանի եւ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Արտակ Բեգլարյանի դիմում խնդրանքն է, դա ինչ կարգով է քննարկվելու, քնվելու։
Ուրեմն նշեմ, որ այնպես չի, որ այս միջնորդությունը մենք շատ երկար ենք մտածել այս միջնորդությունը ներկայացնելուց առաջ, որովհետև մենք գտնում ենք, որ ընդհանրապես խափանման միջոց Արսեն Բաբայանի նկատմամբ չի կարող լինել որևէ խափանման միջոց, որովհետև բացի այն, որ հիմնավոր կասկածը առկա չէ, նաև հիմքեր էլ առկա չեն, որ նա կթաքնվի քննությունից կամ կխոչընդոտի քննությանը, ուստի և բնականաբար նրա նկատմամբ որևէ խափանման միջոց չպիտի կիրառվի։ Բայց մենք այսօր ունենք Պաստ, երբ որ անձը գտնվում է անազատության մեջ, երբ որ այո մենք բողոքարկել ենք վերաքննիչ դատարան արդեն, իսկ սակայն մինչև որ կսպասենք, որ վերաքննիչ դատարանը քննարկի, անձը պահվելու է անազատության մեջ։ Բացի դա մենք առաջին իսկ օրը, երբ որ այդ միջնորդությունը քննարկվում էր, նաև այլընտրանքային խափանման միջոց գրավի կիրառելու միջնորդություն ենք ներկայացրել և դատարանը դա էլ մերժել է։ Ուստի դա ևս քննարկվելու է վերաքննիչ դատարանում, թե արդյոք կիրառելի է գրավը, եթե նույնիսկ վերաքննիչ դատարանը գնալով ապօրինության գտնի, որ այդուհանդերձ կալանքը որպես խափանման միջոց նա նկատմամբ կիրառել էր։ Բայց մենք փորձում ենք գոնե հնարավոր տարբերակով տարբերակ գտնել և նաև ինչու՞ չէ անձնական երաշխավորություն կիրառելով, որպեսի անձը գոնե հայտնվի ազատության մեջ, մինչև որ կքննարկվի այդ բոլոր հարցերը, թե արդյոք խափանման միջոց ընդհանրապես նրա նկատմամբ կիրառելի կամ կիրառելի չէ։ Բավական շքոշտ սանկցիա կիրառվում, այո, բացառիկ խափանման միջոցները արգելող, բացի այն, որ բացառիկ խափանման միջոցը նրա նկատմամբ ընտրվել, տեսակցություններն էլ սահմանափակել են մի հոդվածով, որով պատկերացնելի չէ, թե կոնկրետ իրենք ինչ գործողություններ են գտնում, որ ինչ վտանգներ են համարում նախաքննական մարմնի, ոչ մի փաստարկ, ակնհայտ ապօրինի որոշ մեկայացված, դա ևս բողոքարկվել է մեր կողմից։ Այսինքն մենք ստիպված գնացել ենք այս քայլին, դիմել ենք դատախազին, որովհետև այս պահի դրությամբ դատախազը իրավասություն ունի խափանման միջոցը փոփոխելու, այսինքն անձնական երաշխավորությամբ դիմել ենք և նաև, ինչպես դուք նշեցիք, Արցախի մարդու իրավունքների պաշտպանը և Ավետիք Իշխանյանը իրենց պատրաստակամությունն են հայտնել հանդես գալու որպես անձնական երաշխավորներ, որը ևս ներկայացվել է դատախազությունը։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանն էլ ձեր դիմումի հիման վրա գործողությունները իրականացնում, դա ինչպես է լինել։ Մարդու իրավունքների պաշտպանային օրենսդրությամբ սահմանված կարգով նա արդեն իսկ հայտնել է, որ սկսել է այս գործով զբաղվել, բնականաբար իրենք իրենց գործողությունները պետք է կատարեն։ Ես մեծ հույս ունեմ, որ մարդու իրավունքների պաշտպանը այս գործը ուսումնասիրելով բնականաբար հանդես կգա համապատասխան հայտարարությամբ, և ես ավելի քան վստահ եմ, որ այդ խախտումները նաև մարդու իրավունքների պաշտպանը կարձանագրի, որովհետև հնարավոր չէ լինել իրավաբան, նույնիսկ իրավաբան պետք չէ լինել, որ հասկանանք, որ սա ակնհայտ ապօրինի մեղադրանք է, և ոչ միայն մեղադրանքի առումով, այլ նաև ազատությունից զրկելու հետ կապված, նաև տեսակցությունների հետ կապված խնդիրներով, բնականաբար կան շատ լուրջ խնդիրներ, որոնք չի կարող մարդու իրավունքների պաշտպանը չտեսնել և չարձագանքել դրան։ Շնորհակալ եմ Տիկին Սահակյան մեր հրավերը ընդունելու, հարցերին պատասխանելու համար։ Հեռուստատողին հիշեցնեմ, որ զրուցեցի Արսեն Բաբայանի շահերի պաշտպան, փաստաբան Լուսինե Սահակյանի հետ։